Անփոփելով տարին յուրաքանչյուր սիմի ենք բերում անցած տարվա ձեռքբերումները, կորուստները, որից հետո խորհում ենք հաջորդ տարվա ծրագրերի և նպատակների մասին։ Հրաժեշտ տալով 2019 թվականին, ես նաև ցանկանում եմ անփոփել Հայաստանի Հանրապետության իշխանությունների աշխատանքը, խոսել կատարվածի մասին և իհարկե արժանի խոսքեր շռայլել անցնող տարի մեր երկիրը ղեկավարող անձանց։ Եվ այսպես հերթով անդրադառնանք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը անցած տարում իր ուղղակի պարտականությունները մի կողմ թողած զբաղվել է ապազգային Ստամբուլյան կոնվենցիայի գովերքով և արել է այն ամենը, ինչ սորոսական ծրագրերը բերել են Հայաստան։ Եվ արել է այն ամենը, որպեսզի այդ սորոսական ծրագրերը կյանքի կոչի։ Դա շուշտ նրանց չի հաջողվել և չի հաջողվելու, քանզի գալիք 2020 թվականին մենք հրաժեշտ ենք տալու նախարարության այս կազմին։ Բացի այլ ասերումների գովազդից և պղծությունների պաշտպանությունից, այս նախարարությունը աչքի է ընկել նաև շուրջ 240 միլիոն դրամ պարգևավճարներով։ Փաստում ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սոցիալական վիճակը անցնող տարում չի բարելավել, նույնիսկ ավելացել է գործազուրկների թիվը և արտագաղթը։ Հետևաբար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը և նախարար Զարա Բաթոյանը թերացել են իրենց աշխատանքում և նրանց աշխատանքը գնահատում են որպես ազգակործան և թալանչի։ Իսկ իրավիճակից միակ երկը իհարկե նախարարի և աշխատակազմի հեռացումն է համակարգից և հավանաբար նաև մեր հայրենիքից։ Բացի այդ, այս մարդիկ պետք է անպայման պատասխանատվություն կրեն օրենքի առաջ։ Հաջորդը իհարկե առողջապահության նախարարությունն է։ Այս նախարարության աշխատանքը տարվա սկզբին շատերը գնահատեցին հեղափոխական։ Սակայն հենց սկզբից ինձ համար ակնհայտ էր, որ այստեղ տեղի ունենում խաբեություն։ Առողջապահական համակարգը վերջնականապես վեր է ածվում բիզնեսի։ Համակարգից փորձ է արվում հավիտենս հեռացնել մարդկայնությունը։ Հետագայում առողջապահության նախարարի աթոռը զբաղեցնող Անձը խոստովանեց, որ մեր երկիրը մասնակցում է կլինիկական փորձարկումների։ Սկսեց զբաղվել պատրաստումների ակնհայտ քարոզով։ Սկսվեցին ճնշումներ բուժաշխատողների վրա, ստիպելով կատարել ակնհայտ հակաօրինական հրամաններ պատրաստումների ոլորտում, որի համար իհարկե ոչ ոք չպետք է դուրս մնա իրավապահների տեսադաշտից։ Այնուհետև հայտարարվեց կատվածների անվճար բուժման մասին, որից հետո քաղաքացիների և բուժաշխատողների միջև սկսվեցին լուրջ վեճեր։ Քանզի իրականում ոչ բոլոր կատվածները և ոչ բոլոր փուլերում են բուժվում ամբողջությամբ պետպատվերի շրջանակներում, ապա պարզվեց, որ կան բազմաթիվ ստեր և չասված տողեր, չարորակ նորագոյացումների, անպտղության ծրագրի, մինչև 18 տարեկան երեխաների բուժման և այլ ծրագրերում։ Աբսուրդի հասնող 100 միլիոն դրամ տրամադրվեց հակածխախոտային պայքարի գովազդի համար։ Մինչ միայն պոլիկլինիկաների բժիշկների աշխատավարձերը բարձրացվեցին շուրջ 30%-ով, որը կազմում է միջինում 25,000 դրամ, նախարարի, նրա տեղակալների և մի շարք այլ պաշտոնյաների աշխատավարձերը գաղտնի կերպով բարձրացվեցին մոտ 1 միլիոն դրամ։ Հավելյալ նրանք սկսեցին ստանալ պարգևավճարներ, որոնց ընդհանուր գումարը կազմել է շուրջ 65 միլիոն դրամ։ Հավելի միայն, որ ավելի մեծ թափ է ստացել բուժաշխատողների և բուժառուների արտագաղթը։ Անգամ Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռը զբաղեցնող և պահպաղակի սիրահար Անձը Հայաստանում չցանկանում բուժում ստանալ։ Հաջորդն արտակարգ իրավիճակների նախարարությունն է։ Նախարարությունում ամենաարագ զարգացող և ենթակառուցվածքներ ձևավորվող կառույցն է եղել ժամանակին։ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի նախկինում իրավացիորեն վստահ է եղել, որ զանգահարելով այն կստանա անհապաղ և որակյալ օգնություն։ Սակայն անցնող տարում մենք ականատես եղանք, որ ադրբեջանցի լրագրողներ մուտք գործեցին այն հատուկ ստորաբաժանումներ, և դեռ մեզ անհայտ է, թե ինչ տեղեկատվություն տարան նրանք դեպի մեր թշնամի երկիր։ Սակայն վստահորեն կարող ենք ասել, որ նրանց մուտքը այն հատուկ ստորաբաժանում հնարավոր չէր լինի առանց այն նախարարի գիտության և թույլ տվության։ Այսօր այնը հանրության արտակարգ իրավիճակների դեպքում գործողությունների պլան ներկայացնելու և հատուկ դասընթացներ իրականացնելու փոխարեն մեզ ուղարկում է շնորհավորական ինչ-որ բացիկներ կամ ձմռանը հրդեհի մասին հազանգող
բովանդակությամբ SMS-ներ։ Հավանաբար այս գործելավոճը պայմանավորված է այսօր այն նախարարի աթոռը զբաղեցնող անձի կուսակցափոխական եւ քաղաքական դաշտերի փոփոխության սովորությամբ։ Անդրադառնանք արտահայտության նախարարությանը, որին նույնպես հանձնված է սորոսական աղանդի։ Արտահայտությունը իրականացնելու եւ օրենքի գերակայությունը պաշտպանելու փոխարեն այսօր նախարարի աթոռին նշանակված անձը որևէ շփաթ չի անցկացնում առանց միջազգային կառույցների կողմից շարաչյուն ապտակ ստանալու։ Նա նույնպես եկել էր սորոսական հակահայկական, հակապետական եւ ապազգային ծրագրերի, մասնավորապես Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման նպատակով։ Սակայն չակերտավոր ասած ադամները փշրեց հայ ազգի մտածելակերպի եւ հայ նվիրյալների ոսկորները կրծելու պրոցեսի ընթացքում։ Նախկինում սկոլիոզով բանակից ազատված, սակայն ըստ հավաստի լուրերի կերտ փաստաթղթեր դասավորած անձը շուտով դադարելու է հոխորտալ ընդդեմ Հայաստանի սահմանադրության եւ կանգնելու է Ֆեմիդայի առջև պատասխան տալու համար։ Արտաքին գործերի նախարարությունը թերևս չի փոխել Հայաստանի վարվող արտաքին հարաբերությունների վեկտորը։ Սակայն բոլորիս համար ակնհայտ է, որ մենք դիրքեր ենք կորցել միջազգային հարթակներում։ Եվ մեր երկրին այլևս այլ դիտանկյունից են նայում։ Արտաքին հարաբերություններում խեղճի եւ թավշիայի դիրքից հանդես գալով ներկայումս իշխող կազմը ծռեց ոչ միայն իր վիզը, այլև մեր ամբողջ ժողովրդի։ Մեկը ես չեմ պատրաստվում վիզս ծուր եւ մեջքս կոր խոսել ցանկացած ազգի ներկայացուցչի, այդ թվում նաեւ ղեկավարի հետ։ Հետևաբար այսօրվա արտգործնախարարության ծուր վզության միակ բուժումը համարում եմ արմատական վիրահատությունը։ Բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը անցնող տարում թերևս հետաքրքիր գործունեություն ծավալեց, աշխարհին ցույց տալով հայի մտքի թռիչքը եւ մտավոր բարձրնակությունները։ Թեև հայի այս հատկանիշները գալիս են դարերով եւ այս նախարարության ձեռքբերումը չեն հանդիսանում, սակայն չեմ կարող չնշել բարձր մակարդակով կազմակերպված WCIT միջազգային համաժողովը եւ արհեստական ինտելեկտի կոմիտեի կրկնած երաժշտությունը։ Ցավոք, անգամ այսպիսի ներկայացումից հետո որևէ ներդրում Հայաստանում չեղավ, ինչը ցավալի է յուրաքանչյուրիս համար։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը այս տարվա նոմինանտն է։ Իր ապազգային գործունեության առումով տրանսգենդերին բավարարող, բայց ուսանողներին ծեծել տվող նախարարի մասին ժամանակին շատ դրական կարծիք եմ ունեցել։ Սակայն ես իմ հայրենիքը եւ մեր ազգայինը չեմ փոխի ոչ մի անձնական շահի հետ։ Եվ հիմա խոսելու եմ այն խայտառակությունների մասին, որոնք հովանավորվել են այս բազմաֆունկցիոնալ նախարարության կողմից։ Դրանք շարքին են դասվում տրանսգենդերի մասին ֆիլմի համար 20 միլիոն դրամի տրամադրումը։ Անչափահասների ներգրավման հանրապետության հրապարակի մետրոյի տարածքում ավականի շուն վնգստացողի ֆինանսավորումը։ Սատանիստական համերգների հովանավորումը եւ անձնական պաշտպանությունը։ Դրան զուգահեռ փորձ արվեց հարցակում գործել հայոց լեզվի, պատմության եւ եկեղեցու վրա։ Չենք մոռանում նաեւ մեր սերունդների կրթության համար ամենակարևոր բուհի՝ Երևանի պետական մանկավարժական համալսարանի ուսանողներին Ստամբուլյան կոնվենցիան քարոզելու փորձի մասին, որը հնարավորություն եղավ կանգնեցնել աչալուրջ ուսանողների եւ մի շարք ազգանվեր խմբերի աշխատանքի շնորհիվ։ Մենք լավ ենք հիշում նաեւ 3-ից 6 տարեկան երեխաների սեռական դաստիարակության համար քարոզվող գրքի մասին, որը միտված է երեխաների մոտ սեռական բնույթի խեղումներ եւ հետագայում մանյակալ վիճակներ ստեղծելու մանկապղծության քարոզին։ Այստեղ նշեմ, որ ըստ ինձ ասած հավաստի լուրերի մի շարք ՊԻՀԾԿ-ներ դիմել են Գյումրու քաղաքապետարան մանկապարտեզներում սեռական դաստիարակության դասընթացներ ներդնելու համար, եւ ի պատիվ Գյումրի քաղաքի ղեկավարության նրանք ստացել են մերժում։ Սակայն նշվում է նաեւ, որ իշխանական ճնշումների դեպքում պղծությունների քարոզը մանկապարտեզներում կարող է թույլատրվել։ Մեր երկրի գոյության թիվ 1 ռազմավարական ուղղությունը կրթությունն է։ Պարտվելով այստեղ, մենք կկորցնենք մեր երկիրը, մեր ազգայինը։ Վստահ եմ, որ կան մարդիկ, ովքեր գիտակցում են այս ամենը եւ կյանքի գնովել թույլ չեն տալու Հայաստանի կործանումը։ Մյուս նախարարություն դա շրջակա միջավայրի նախարարություն է, կամ ինչպես մեր ականջին է սովոր բնապահպանության նախարարությունը։ Այն նույնպես գտնվում է սորոսականների ձեռքում։
Ստեղծված աղետալի էկոլոգիական վիճակը ազդում է Հայաստանում ապրող յուրաքանչյուր մարդու առողջության վրա։ Մենք առաջատար դիրքերում ենք ուռուցքային հիվանդությունների տարածվածության։ Շատացել եւ երիտասարդացել է սրտամկանի ինֆարկտը, գլխուղեղի կաթվածը, շաքարային դիաբետը եւ այլ հիվանդություններ։ Սրանց մեծ մասի պատճառը մեր հանրության ապրելակերպը եւ էկոլոգիական աղետալի վիճակն է։ Այո, հանքարդյունաբերությունը Հայաստանի պետական բյուջեի համար որոշակիորեն նշանակություն ունի։ Սակայն չկա պետություն առանց բնակչության։ Արդյոք մենք ցանկանում ենք ունենալ ամայի տարածք առանց հայերի լեռնաշխարհ, որը օտարի համար կծառայի որպես համքավայր։ Ամենարդյական հարցը այսօր ամուսարի շահագործման հարցն է, որը շահարկելով այսօր իշխանավորները բռնազավթեցին իշխանությունը։ Իսկ այսօր այս նույն իշխանության առողջապահության նախարար կոչվող անձը փաստում է, որ ծխելը ավելի վնասակար է, քան ուրան ու թթվային դրենաժներ պարունակող հանքի շահագործումը։ Հավելեմ միայն, որ ըստ պատտվող լուրերի շրջակա միջավայրի աթոռին գամված անձը Դուբայում գնել է շուրջ 2 միլիոն դոլար աջակցությամբ կազինո։ Ինչպես կասեր դասականը, իա իրոք։ Ես ցանկանում եմ անդրադառնալ հաջորդ, իհարկե ռազմավարական նշանակություն ունեցող նախարարությանը եւ շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, մեր զինվորներին, մեր սպաներին, գեներալներին, պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին եւ պաշտպանության նախարարության բոլոր աշխատակիցներին։ Ձեր անձնվեր աշխատանքի եւ անկում գիշերների շնորհիվ է, որ մենք այսօր մեր երեխաներին մեծացնում ենք խաղաղ երկնքի տակ։ Խրամատում լուսացնելով եւ ձեր մոր կարոտը քաշելով դուք մեզ հնարավորություն ու ժամանակ եք տալիս ստեղծագործել, արարել, սիրել։ Եվ մենք էլ պարտավոր ենք մեր հերթին ամուր պաշտպանել ձեր թիկունքը, ստեղծել օրենքի երկիր, որտեղ վերադառնալով դուք ձեր ծնողներին կգտնեք արժանապատիվ պայմաններում, առողջ եւ հավատով լեցում։ Շնորհակալ եմ։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության աշխատանքները անցնող տարում եղել են անարդյունավետ, անհասկանալի եւ ձևական։ Այսօր են գյուղացին քարից հաց է քամում եւ կորացել է վարկերի ծառության տակ։ Իսկ նախկինում մեքենայի մասին երազող որոշ մարդիկ, ում գիտելիքները սահմանափակվում են կոկորդիլոսի քարաճիկի մասին տեղեկատվությամբ, շարունակում են աշխատել անխնամ կանտովկայով եւ ուրախանալ Վարշավիր ծետելու իրենց անպատժելիության։ Սա է թերևս այս նախարարության գործունեության ամենատիպիկ բնորոշումը։ Նախարարությունը ստանում է երկուս՝ իր անիմաստ գործունեության եւ բեսպրիդելի հովանավորչության համար։ Պարգևավճարներն էլ չեմ նշում, դուք ինձանից լավ գիտեք։ Էկոնոմիկայի նախարարության եւ նախարարի աշխատանքները թերևս կարելի է գնահատել Հայաստան եկած ավելի կոնկրետ չեկած ներդրումներով։ Այո, այս իշխանությունը, այս նախարարությունը լիովին ձախողել է ներդրումային ծրագիր, ծրագիրները, բոլոր ծրագրերը։ Որքան էլ որ աբսուրդային հնչի, այս նախարարությունը զբաղվում է նաև գյուղատնտեսության հարցերով։ Այս ենթատեքստում մատնանշել տարվա ընթացքում ոռոգման ջրի հետ կապված գրեթե անլուծելի խնդիրները, բերքահավաքից հետո բերքի իրացման հետ կապված բարդությունները։ Այս նախարարության աշխատանքներին եկող տարվա ընթացքում խոստանում եմ ավելի հետաքրքիր ձևով անդրադառնալ։ Հաջորդը ֆինանսների նախարարությունն է։ Թերևս ամենա ստախոս նախարարությունն է անցնող տարում։ Եվ գիտեք ինչու։ Պարզվում է, չնայած հարյուրավոր միլիոնների հասնող պարգևավճարների, ասում են անգամ միլիարդների հասնող պարգևավճարների, չարտարային չվերթի, գնված ինքնաթիռի, երկու զրահապատ մեքենայի ձեռքբերման, վարչապետի աղջկա ջիպի ձեռքբերման, 2 միլիոն դոլարով առանձնատան վերանորոգման, պետության հաշվին հարյուրավոր գործողումների եւ այլնի, մեր պետությունը տարին փակում է հսկայական պարտքով։ Այսօր ցանկանում եմ ուղղակի հարց ըղել ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանին։ Պարոն Ջանջուղազյան, այսօր բաժակ բարձրացնելով եւ բարի գալուստ ասելով նոր 2020 թվականին, կարո՞ղ եք մեզ բոլորիս վստահեցնել, որ մենք չունենք հսկայական արտաքին պարտք, որ մենք տարին փակում ենք առանց արտաքին
միլիոնավոր դրամների հասնող պարտքին։ Ես խոսում եմ իրական գումարի մասին, այլ ոչ թե փաստաթղթերի կեղծման բյուջեի կատարողական ցույց տալու եւ հետո այն որպես ապօրինի կամ ինչ-որ գործողության կամ օպերատորի սխալմուն գրանցելու ձևով ցույց տալու մասին։ Թույլ տվեք ես իմ կարծիքն ասեմ այս առումով։ Հարգելի հայրենակիցներ, ես վստահ եմ, որ մենք տարին փակել ենք միլիարդավոր դրամների պարտքով։ Պետական բյուջեի թալանի, մսխումների եւ յուրացումների ֆոնի վրա Հայաստանը նորից ավելացրել է իր արտաքին պարտքը։ Ձեր յուրաքանչյուրի կիսասոված եւ կիսամեր երեխայի վրա դնելով մի քանի հազար դոլարի պարտք։ Սա նշանակում է, որ Հայաստանը կարող է հայտարարել բանկրոտի մասին։ Իսկ սա սարսափել է այն առումով, որ մեր երկիրը կարող են պարզապես աճուրդի հանել, իսկ ձեզնից յուրաքանչյուրին ստրկացնել։ Ահա թե ինչի ասացրեց մեզ պոպուլիստ եւ ազգադավ իշխանությունը։ Չմոռանամ շնորհավորել նաեւ վարչապետի աթոռը խափելությամբ զավթած դասալիքին։ Կարճ ասեմ. Ամոթ քեզ, որ երեք համարձակվեցիր կրել զինվորական համազգեստ։ Մի մոռացիր, որ ժամանակին փախել ես այդ համազգեստից։ Դասալիք լինելը մեր երկրում ամենաամոթալի խարանն է, որ կարող է դաջվել մարդու ճակատին։ Դու կրում ես այդ խարանը եւ մեզ առաջնորդելու իրավունք չունես։ Քեզ միայն կասեմ, բարի ախորժակ։ Անշուշտ չեմ մոռանա հիշատակել նաեւ Հայաստանի նախագահի աթոռին իր հավեսի համար նստած մարդուն, ում նախագահությունը սկսվեց տիղց համասեռամոլի ընդունելությամբ։ Այս մարդը, ով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության կոպիտ խախտմամբ է նշանակվել որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, ակնհայտորեն պաշտպանում է ոչ թե Հայաստանին, այլ իր համար ավելի հոգեհարազատ օտար երկրի շահերը։ Ամոթ ձեզ, պարոն Սարգսյան, հայրենիք չունենալը սարսափելի է, եւ դուք ապրում եք այդ անհայրենիք սարսափելի աշխարհում։ Ես ձեզ ասելու ոչինչ այլևս չունեմ։ 2019-ին Ազգային ժողովը աչքի ընկավ ամենաաբսուրդային իրավիճակներով։ Մանախոյից սկսած մինչև տրանսգենդերի ելույթ եւ հարցակում Այբենարյանի վրա։ Այս ազգային ժողովը կարելի է անվանել ապազգային ժողով։ Նրա գործունեությունը գնահատվում է որպես անբավարար, շատ տեղերում նաեւ ազգակործան։ Այն ենթակա է ցրման եւ այժմ չէ որևէ հավելյալ խոսքի։ Ամփոփելով 2019 թվականը, շնորհակալություն եմ հայտնում պատերազմի դաշտը չթողած եւ պետականության հիմքերը պաշտպանող սահմանադրական դատարանին եւ չորրորդ իշխանության։ Չհանձնվեք։ Մենք պետություն եւ պետականություն կորցնելու թշնամուն տալու իրավունք չունենք։ Շնորհավորում եմ մեր իրավապահներին եւ ուժային կառույցների ներկայացուցիչներին։ Մի վախեցեք, տղեր։ Ոչ մի հարցակումից ու ոչ մի սպառնալիքից, մի վախեցեք, մի հանձնեք, մի վաճառեք մեր երկիրը։ Թույլ մի տվեք, որ մեր դարավոր հայրենիքը քանդեն գործակալական կեղտոտ ձեռքերով։ Սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ, որ 2020 թվականին անկախ քաղաքական հայացքներից մենք լինենք միասնական։ Ես չեմ սդի։ Ես բոլորից չեմ որ սիրում։ Ես չեմ կարող սիրել այն մարդկանց, ովքեր ցանկանում են գալ իշխանության իրենց հերթին թալանելու համար։ Ես չեմ կարող սիրել այն մարդկանց, ովքեր ոչինչ չեն անում մեր հայրենիքի պաշտպանության համար, այլ միայն քանդում ու ավիրում են։ Բայց ես պատրաստ եմ պաշտպանել ձեզնից յուրաքանչյուրին, եթե դուք ունեք դրա կարիքը։ Խնդրում եմ, յուրաքանչյուրը պատասխանատու լինեք ձեր մյուս հայրենակցի համար։ Իրար աչք քանելու ոչնչացնելու փոխարեն լինեք իրար աջակից։ Գիտեմ, շատ դժվար է, բայց եկեք փորձենք։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Աստված պահապան լինի մեր հայրենիքին եւ հայ ազգին։ Մենք լինենք խելամիտ, ճշտախոս եւ առավել հայրենասեր։ Բարի գալուստ Հայաստանի ազատագրման եւ զարգացման 2020 թվական։ Շնորհավոր ամանոր։